Ալավերդու անգյուն գումարած 3 հեռուստաընկերության եթերում լուրերի մայիսի 5-ի թողարկումն է, ես Լուսինե Փարսադանյանն եմ, բարև ձեզ, օրվա թեմաները նախ համառոտ. 2023 թվականին Ալավերդին ինչ սուբվենցիոն ծրագրեր կիրականացնի և երբ կտրվի դրանց մեկնարկը։ Հոգու անծայր ստվերը Լիլիթ Չիբուխչյանը 44-օրյա պատերազմում ընկած տղաներին նվիրված գիրք է հրատարակել։ Արցախի նախագահի Արմենպրեսին տված հարցազրույցը քննարկվել են Արցախի հումանիտար ճգնաժամին վերաբերող հարցեր։ Եղանակը Հայաստանում ջերմաստիճանը առաջիկա օրերին կբարձրանա, ապա կնվազի։ Այս տարի Ալավերդիում սուբվենցիոն գումարներով 6 ծրագիր կիրականացվի, ինչ ծրագրեր են, ինչքան արժեքով, պարզել է Մերի Կոլոլյանը։ Ավարտված չի կավարտվի, նոր մեր գողունակությունը, դժգոհությունը կհայտնենք։ Առայժմ մարդիկ աշխատում են։ Ալավերդու պանելային բարձրահարկերից մեկի բնակիչն այս ձմռանը չմրսելու հույս ունի։ Բազմաբնակարան շենքերում նախորդ տարի մեկնարկած շինաշխատանքները բարձրահարկերի դեպքում արտաքին երեսպատման փուլում են։ Գործը հաջողվել է սուբվենցիոն, պետություն համայնք, դոնոր կազմակերպություն և բնակիչ քառակողմներ դրման արդյունքում։ Դռներն են փոխվել, պատուհաններն են փոխվել, առայժմ գոհ ենք մենք մեր շենքի աշխատանքներից, որտեվ շատ է սյունացել, տեսքը տաքացել, փոխվել է ահագին, առաջ մտնում էր պատես, նման բաներ չկար, իսկ մի ահագին փոխվել է։ Համայնքների տնտեսական և սոցիալական ենթակառուցվածքների զարգացման նպատակով իրականացվող սուբվենցիոն ծրագրերի համար 2023-ի պետական բյուջեն շուրջ 22 միլիարդ դրամ է հատկացրել։ Այս տարի Ալավերդիում սուբվենցիոն 6 ծրագիր է սպասվում 1 միլիարդ 863 միլիոն դրամ արժեքով։ Այս գումարի մոտ կեսը համայնքի ներդրումն է, որի մի մասը դեռևս հայթայթվելու է։ Գումարները երբեք չի լինում, գումարները պիտի խնդրենք, հայթայթենք և բիզնեսի հետ, ինչպես նաև կառավարության բոլորի հետ համագործակցելով հնարավորինս ծրագրերն իրականացնել։ Սուբվենցիոն ծրագրերին համայնքի ներդրման բեռը կիսելու են դոնոր կազմակերպությունները։ 2023 թվականի սուբվենցիոն ծրագրերի արժեքի մի մասը, շուրջ 350 000 դոլարին համարժեք դրամը, հանդիսանալու է դոնոր կառույցների համաֆինանսավորումը։ Ալավերդու 2023-ի բյուջեն, որ ֆինանսական ճեղքվածք ունի, հիմա բալանսավորման փուլում է, իսկ ինչի հաշվին, համայնքապետարանից պարզաբանում են։ Տնտեսումների հաշվին, ֆոնդային բյուջեի հաշվին և նաև ասեցի ֆինանսական միջոցներ, որոնք որ տրամադրվում է պայմանագրի համաձայն համայնքին, Լեռնաստիճ կոմբինատ, Թեղուտ ՓԲ և այլ կազմակերպություններ ֆոնդային բյուջե գումար տրամադրում են և այդ միջոցները կարողանում են կուղել պարտքային մասը մարելու։ Եվ այսպես ճանապարհաշինության ծրագրով կիրականացվի 415 միլիոն դրամի աշխատանք, Օձուն, Հագվի, Արևածագ, Ծաթեր, Արդվի, Այգի, Հատկարմիր, Աղեգ և Ճոճկան գյուղերի որոշ ճանապարհներ կասֆալտապատվեն, իսկ Ալավերդիում, Հաղպատում, Հագվիում, Աքորիում, Օձունում ճանապարհաշինական աշխատանքներ սպասվում են տուֆով սալարկման եղանակով։ 10 բնակավայրում կապիտալ վերանորոգվելու ասֆալտապատմամբ ճանապարհներ 8 կիլոմետր և 9 բնակավայրերում տուֆ քարով սալարկման միջոցով վերանորոգվելու է 5 կիլոմետր 180 մետր ճանապարհահատված։ Կնորոգվեն բազմաբնակարան 31 շենքերի տանիքներ և շքամուտքեր, որից 10 Ալավերդիում, 20-ը Աղթալայում և Շամլուղում։ Այս նպատակով կառավարություն համայնք համաֆինանսավորմամբ կծախսվի 558 միլիոն դրամ։ Սուբվենցիոն հաջորդ ծրագիրը համայնքապատկան շենք շինությունների հիմնանորոգումն է, որն ունի 4 բաղադրիչ։ Առաջին բաղադրիչով նախատեսվում է վերանորոգել Շամլուղ բնակավայրի վարչական շենքը, երկրորդ բաղադրիչով նախատեսում ենք վերանորոգել Ճոճկան բնակավայրի վարչական շենքի տանիքը, երրորդով Ճոճկան բնակավայրի բուժամբուլատորիան և չորրորդ բաղադրիչով երևի թե ալավերդցիների համար ամենասպասված ծրագրերից մեկը Պիոներտան վերանորոգման ծրագիրն է։ Համայնքապետան այս ծրագիր իրականացնելու համար նաև դրամաշնորհային հայտեր ներկայացրել և շուրջ 70 000 դոլարին համարժեք դրամաշնոր է շահել, որը ևս սուբվենցիոն ծրագրի համաֆինանսավորում է հանդեսանալու։ Հաջորդ ծրագիրը համայնքի թիվ 6 մանկապարտեզի վերանորոգման ծրագիրն է։ Թիվ 6 մանկապարտեզի հիմնանորոգման համար համայնքի բյուջեից կհատկացվի 30 միլիոն դրամ։ Նախատեսվում է շենքի ամրացում, նորոգում, ջերմամեկուսացում և ֆոտովոլտային կայանի տեղադրում։ Այս ծրագրին անհրաժեշտ մյուս գումարները կհատկացնեն դոնոր կազմակերպությունները։ Ծրագրի վերաբերյալ համաձայնություն ձեռք է բերվել դեռևս 2 տարի առաջ։
եւ սուբվենցիոն վերջին ծրագիրը խմելու եւ ռոկման համակարգերի հարցը լուծելու հիմնականում Ճոճկան համայնքում 126 միլիոն դրամ էլ կուղվի ջրագծերի նորոգմանն ու Ճոճկանում ջրամբարի վերակառուցմանը։ Նախատեսվում է Ճոճկան բնակավայրում վերանորոգել 300 խոհանոց մետր տարողությամբ օրվա կարգավորիչ ջրամբար և համայնքի երկու բնակավայրերում կառուցել 7500 գծամետր ոռոգման ջրագիծ։ 28 բնակավայրն գրկող համայնքում, որտեղ խնդիրները բազմաթիվ են, բարդ է որոշել այս կամ այն ծրագրի կարևորությունը, քանի որ օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառներով որոշ խնդիրներ կարող են նաև չներառվել ծրագրերում, հարուցելով բնակչության մի մասի արդարացի դժգոհությունը։ Ըստ էության 2023-ի համար խոշորացված համայնքը ներկայացրել է 22-ի արդեն հաստատված ծրագրերը։ Այսինքն ծրագրերը որպես այդպիսին խոշորացումից հետո համայնքի ղեկավարը չէր կարող փոփոխել հաստատված ծրագիր։ Իհարկե կային բաներ, որոնք որ կարողանում էինք փողոցներ բան ներառելով, բայց հիմնականում ամբողջ ծրագրերը նկատի ենք ունեցել եւ ավականին հաստատել է 22 թվականի ներկայացրած ծրագրերին 23-ի համար։ Ալավերդու համայնքապետարանում օրենքով սահմանված կարգով արդեն մեկնարկել է գնումների գործընթացը։ Մրցակցային ընթացակարգի արդյունքում հաղթող ճանաչված կազմակերպությունները հավանաբար հունիսից կսկսեն շինարական աշխատանքները։ Մերի Կոլոլյան, Դավիթ Թամազյան, Լուրեր, Անկյուն Գումարած 3 հեռուստաընկերություն։ Երևանի Հրազդան մարզադաշտում անցկացված Սպարտակիադա մարզական միջոցառման հանգամարտի հանրապետական փուլում լորեցիները գրավել են պատվավոր երկրորդ տեղը, երրորդ տեղում շիրակցիներն են։ Թիմ մրցավայրը ժամանել մարզիչներ Աքսել Հակոբյանի և Սերգեյ Գիքինյանի ղեկավարությամբ։ Տեսեղի առողջության կենտրոնի նոր շենքը շուտով շահագործման կհանձնվի, որի արդյունքում կբարձրանա կենտրոնի գործունեության արդյունավետությունը, կբարելավվի ծառայությունների որակը, կապահովի բարեփոխումների շարունակական աջակցությունը։ Համագործակցության ծրագրի վերաբերյալ հուշագիր է կնքվել առողջապահության նախարարության, Լոռու մարզպետարանի և Հայաստանի մանուկներ բարեգործական հիմնադրամի միջև։ Տեսեղի առողջության կենտրոնը կսպասարկի Տեսեղ բնակավայրի և իրենց կցված 6 բնակավայրերի բնակչությանը և ուղիղ ազդեցություն կունենա հազարավոր շահառուների կյանքի որակի վրա։ Կենտրոնի գործունեությունը կուղվի հիվանդությունների կանխարգելմանը, վաղ հայտնաբերմանը, ախտորոշմանը և բուժմանը, կվերանայվի անհրաժեշտ լաբորատոր կորտիկային ախտորոշիչ հետազոտությունների բժշկական պարագաների շրջանակը, ինչպես նաև բուժման մոտեցումները։ Ծրագրի հաջող իրականացման արդյունքում այն կներդրվի նաև գյուղական այլ բնակավայրերում։ Պետբյուջեի ֆինանսավորմամբ Մեդովկա և Հակվի գյուղերում կառուցվող մոդուլային տիպի դպրոցների շինաշխատանքները սեպտեմբեր ամսին ամբողջովին ավարտին կհասցվեն։ 125 երեխայի համար նախատեսված ժամանակակից դպրոցները կունենան համակարգչային սենյակ, ընթերցասրահ, սպորտահլիճ և այլն։ Պետական բյուջեի ֆինանսավորմամբ սկսվել է նաև Տաշիր բժշկական կենտրոնի շինարարության մեկնարկը։ Ծրագրի ընդհանուր արժեքը 1 միլիարդ 698 միլիոն դրամ է, հիվանդանոցի նկուղային հարկը գրեթե պատրաստ է, կառուցվում է եռահարկ շենք, յուրաքանչյուր հարկը 1600 քառակուսի մետր, բժշկական կենտրոնը կունենա վերակենդանացման բաժանմունք, ծննդատուն, վիրաբուժական, թերապևտիկ, մանկական բաժանմունքներ, այնտեղ կգործեն նաև Տաշիրի երկու համաբուժանանները, շինաշխատանքները կավարտվեն 2024 թվականի նոյեմբերին։ Այժմ առաջարկում եմ դիտել 44-օրյա պատերազմում անմահացած Ալավերդի տղաներին նվիրված Լիլիթ Չիբուխչյանի «Հոգու անձեր ստվերը» գրքի շնորհանդեսի տեսանյութը։ Ալավերդու մշակույթի կենտրոնում կայացավ Լիլիթ Չիբուխչյանի «Հոգու անձեր ստվերը» գրքի շնորհանդեսը, նվիրված 44-օրյա պատերազմում անմահացած հերոսներին։ Գրքում տարածաշրջանից ներկայացված է 34 հերոսների անմահ կենսագրությունն ու մարտական ուղին։ Մինչ միջոցառման մեկնարկը, ներկաները 1 րոպե լռությամբ հարգանքի տուրք մատուցեցին հերոս հայորդիների հիշատակին։ Շնորհանդեսի մեկնարկը տրվեց միասնական աղոթքով։ Տղաները չհասցրեցին զգալ կյանքի գույները, չապրեցին իրենց գալունները, կիսատ մնացին նրանց երազանքները։ Շնորհանդեսին ներկա էին հերոսների ծնողներ, բարեկամներ, հյուրեր, օդը լցված էր տղաների շնչով ու ներկայությամբ, հուզմունք, թախից, անծայրածիր կարոտ, օդում թևածող հպարտություն ու անվերջանալի երախտագիտության խոսքեր, ցերեկույթին հնչող կատարումներն էլ հուզական էին։ Գրքի հեղինակն իր երախտագիտության ու խոնարհման խոսքը հղեց բոլոր նրանց, ովքեր հայրենիքի համար դաստիարակեցին նվիրյալ զավակներ։ Այսպիսի մի բան, սիրելի ծնողներ, ես չեմ ուզում, որ մենք միշտ լացենք, որովհետև մենք խոսում ենք հերոսների մասին, իսկ հերոսների մասին
ուղղակի մենք ինչ պետք անենք, պետք է նախ բարձր ծափահարենք։ Իսկ ես այսօր ուղղակի ուզում եմ, չերկարացնելով, բեմահարթակ հրավիրել մեր հերոսների, հերոսացին մայրերին։ Ուզում եմ բոլորս խոնարհվենք, ուզում եմ բոլորս նրանց դեմքով հիշենք։ Պատերազմը չսպիացող վերք բացեց նրանց սրտերում, ցավ ու տրտունջ թողեց։ Ծնողների զգացողությունները տարբեր են, գրքի հրատարակմամբ նրանց վիշտը փոքրինչ փարատվել է, որդիներին չեն մոռացել, անուններն անմահացել են, ասում են։ Գևորգ Դավիթի Հիրակոսյան։ Զետեղել բոլորի անցած փոքրիչ անցած ճանապարհը մի փոքր գրքում, դա շատ մեծ հայրենանվեր և մեծ կամքի ուժ ունեցող մարդու աշխատանք է։ Բնականաբար շատ դժվար է ծնողի համար այս ամեն ինչը, բայց և շատ հաճելի էր, որովհետև սա միաժամանակ մեծ արման օր էր, թե հերոս զավակներին, թե հերոս ծնած հերոս մայրերին։ Միջոցառման ընթացքում շնորհակալագրեր, նվերներ, ծաղիկներ հանձնվեցին բոլոր նրանց, ովքեր իրենց ներդրումն են ունեցել շնորհանդեսի կայացման գործում։ Շուրջ 50 հրատարակություն տարբեր մարզերում, համայնքներում, տարբեր պատմություններով, անավարտ ճակատագրերով և միակ նպատակը ապրեցնել բոլոր հերոսներին։ Սա է հեղինակի նպատակը։ Դեռևս 90-ականներից պատերազմի ցավով ապրող հեղինակը մեծ պատասխանատվությամբ սկսում է գրել բոլոր նրանց մասին, ովքեր իրենց կյանքը չեն խնայել հանուն հայրենիքի։ Եվ թերևս դա ամենափոքր բանն էր, որ կարող էր անել, ասում է, բայց այնուամենայնիվ մի բան կար, որ նրան օգնեց հաղթահարել բոլոր դժվարությունները։ Ընդհանուր ցավը, որովհետև ես դա իմ սեփական կաշի վրա եմ զգացել։ Հասկանում եք, ես դա ապրել եմ, ես ունեմ այդ կորուստներ ու ես դա գիտեմ ինչ է, ու ամեն գիրք գրելուց ես ուղղակի դա ապրում եմ, վերապրում եմ ծողներեն ինձ, բայց ես մոռացա 90-ականները ու ամբողջ հոգով, սրտով, այն բջիջներով ես լրիվ ինձ տվեցի այս նոր հերոսների կյանքը ամեն ինչը լուսավորելու։ Պատերազմը մեզանից խլեց մեր լավագույն տղաներին և նրանց մասին դեռ շատ է գրվելու։ Նրանց կատարած հերոսությունն ու սխրանքը դառնալու են տողեր ու բանաստեղծություն, երգ ու կտավներ, ասում է հեղինակը։ Նշենք, հերոսների մասին պատմող գիրքը հրատարակվել է Լիլիթ Չիբուխչյանի անձնական միջոցներով, տպականակը փոքր է և չի վաճառվում։ Մանանա Վարոսյան, Դավիթ Թամազյան, Լուրեր անկյուն գումարած 3 հեռուստաընկերություն։ Շառնակում ենք թողարկումը այլ թեմաների մասին։ Հրապարակորդ հերթն անդրադարձել է Վաշինգտոնում ընթացող հայ-ադրբեջանական բանակցություններին, նշելով, որ ԿՊՕ-ում աղոթում են, որ այնտեղ որևէ փաստաթուղթ չստորագրվի։ Հունիսի 1-ին Քիշնևում տեղի կունենա Եվրոպական քաղաքական հանրության գագաթնաժողովը, որին մասնակցելու են նաև ՀՀ և Ադրբեջանի ղեկավարները։ Տեղեկություններ կան, որ հնարավոր է այդ օրը Վաշինգտոնում քննարկված փաստաթղթի հիման վրա ստորագրվի խաղաղության պայմանագիրը, որը կոչվում է Հարաբերությունների կարգավորման համաձայնագիր։ Փաշինյանը նախորդային ԱԺ-ում հայտարարել է. Եթե այդպես լինի, ես շատ ուրախ կլինեմ։ Դա ոչ թե վատ, այլ լավ նորություն է։ Մինչդեռ ԿՊՕ-ում նրանք, ովքեր փոքրի շատ է գիտակցում են, թե ինչ կարող է լինել, աղոթում են, որ Վաշինգտոնից հետո փաստաթուղթ չստորագրվի, քանի որ դա նոր աշխարհամարտի սկիզբ է դնելու, ԱՄՆ Ռուսաստան հակամարտության նոր ճակատ բացելով, որից Հայաստանը չի կարող շահած դուրս գալ։ Մոսկվան այսօր չի սաստում Ադրբեջանին, բայց պետք չէ նաև մոռանալ, որ ուկրաինական պատերազմից հետո Ռուսաստանը կարող է այնպիսի քայլանել, որ փաթեթով լուծվեն բոլոր հարցերը Անդրկովկասում, ասել է Վահան Բաբայանը։ Վաշինգտոնյան հանդիպումները որևէ արդյունք չեն կարող ունենալ, քանի որ առանց Մոսկվայի բացառված է կարողանան որոշում կայացնել, ի վերջո Ղարաբաղում Ռուսաստանի դաշնության զորքն է կանգնած, ոչ թե ամերիկացիների, չգիտես ինչու շատերը սա մոռանում են։ Միրզոյանն ու Բայրամովը ինչ էլ որոշեն, Բլինքենի կավորությամբ միև նույնը Նիկոլին կանչում են Մոսկվա։ Ռուսաստանն է հիմա խաղի տերը, եթե նրանք մնան Ղարաբաղի այդ հատվածում ևս 5 տարի, որևէ մեկը չի կարող նրանց անել այդտեղից, ոչ Բլինքենը, ոչ Ալիևը, ոչ էլ Նիկոլը։ Ու արդեն դժվար չի պատկերացնել, թե ինչքան է մեծացել ռուսների դերը այս հարցում, երբ Վաշինգտոնում հարցերի լուծումներ փաստացի չեղան, ու ինչքան մնա այս իշխանությունը, այնքան ավելի բարդանալու է հայ-ռուսական օրակարգը, դրա բոլոր հետևանքները, ասել է նա։
Պայթյուն լինելու է, մենք շատ ենք, 90% իրենք 10% են, ժամանակ չկա, պետք է փրկել պետությունը։ Սկսենք առաջին քայլից, 168 ժամի պրեսինգ հաղորդաշարի ընթացքում ասել է քաղաքագետ Վահե Հովանիսյանը։ Մի քանի բան պետք է նկարագրենք։ Նախ իշխանություն կոչվածի բովանդակությունը։ Սա շատ հետաքրքիր իշխանություն է, որտեղ ինքը մեկ հոգու իշխանություն է, որը իրեն շրջապատել է զորքով եւ ալենատիպ ինչ-որ մարդկանցով։ Իշխանություն ասածը դա այն դասական իշխանությունը չէ պետական ինստիտուտների եւ այն։ Շատ կարեւոր է սա ֆիքսը, դա մեկ հոգու անձնային իշխանություն է, որը ինքը պետությունը, մեզ, մեր ընտանիքները, այս երկրի ամբողջ հոգեվոր ռառանգությունը դիտարկում է որպես խաղալիք։ Խփում է, ջարդում, ասում ես ինչի՞ ես ջարդում, ասում ես լավ եմ անում, ասում ես այդ խաղալիքից տենց չեն օգտվում, ասում ես ոչինչ դու ինձ մի սովորացրու, հետո էլի ջարդելով աս սովորում։ Այդ մեկ հոգին շրջապատված զորքով ինքը պետությունը եւ մեզ նա որպես խաղալիք։ Ինչ ունենք այս կողմում։ Ես վստահ եմ, այն ինչ որ թվարկեցիք, մարդկանց մոտ առաջանում է արդեն կամաց-կամաց դժգոհություններ, լատենտ տրամադրություններ, ահռելի ագրեսիա կուտակվում Հայաստան։ Ահռելի, եւ դա շատ վատ է, այստեղ ոչ մի լավ բան չեմ տեսնում։ Ինչի՞։ Որովհետեւ ճիշտ ռացիոնալ աշխատելու պարագայում մենք ֆիքսենք, որ մենք 90% ենք։ Սուտա, որ մենք քիչ ենք, սուտա, որ ժողովրդը բաժանված է։ Ճիշտ բանաձևեր դնելու դեպքում, ուրեմն հայ ժողովրդի, հայ հասարակության 90%-ը ուզում է նորմալ կայուն խաղաղություն, ուզում է արժանապատիվ կյանք, ուզում է, որ որևէ պաշտոնյա իր վրա չթքի, իրավունք չունենա, ուզում է իր ընտանիքի համար տեսանելի հեռանկար, ոչ թե ամեն օր արթնանա, առաջիվանը կարթա, կռիվը սկսվեց, թե չէ, թուրք եկավ, թե չէ։ Մենք 90% ենք, մեզ խափում են, թե մենք քիչ ենք, թե եվալ, եվալ, եվալ են։ Ուղղակի, նաև այս առումով, երբ որ ռացիոնալի պարտություն է լինում, ռացիոնալ քաղաքական մտքի, առաջանում է այդ ագրեսիան, մարդիկ անկարողությունից ագրեսիվ են դառնում։ Եվ սա շատ պիտի վախեցնի առաջին հերթին իշխանությանը։ Առաջին հերթին իշխանությանը պետք է վախեցնի, որ պրոցեսները չեն գնում քաղաքական, քաղաքագիտական, ռացիոնալ հարթության մեջ եւ չեն վերում իշխանության խաղաղ հեռացմանը, ինքը պայթելու է սկացա։ Ինչի՞ չի ստացվում, որտեւ ես վստահ եմ, որ ճիշտ աշխատելու դեպքում կստացի։ Հիմա տեսեք, մեր քաղաքական միտքը, ցավ եմ ասում, ինքը քաղաքական վոկալ է, պետական միտք չի։ Հա, ի՞նչ է նշում, քաղաքական միտքը կազմված է երկու մասից։ Լալահարաջ ողբում են այսինչ Վատնա Նիկոլը, մեկ, եւ երկրորդ մեզ ինչ աղետներ է սպասելու։ Քաղաքական միտքը ալտերնատիվ քաղաքական միտքը դրա համար չի, լուծումներ տալու համար է։ Այն որ Նիկոլը Վատն է, այն որ օր առաջ Նիկոլը պիտի գնա, դա ոչ մի կասկած չկա։ Բայց մեր քաղաքական միտքը առայսօր չի ֆիքսել կետերը, ժողովուրդ 4-5 կետ, ինչի համար ենք ուզում փոփոխություններ։ Ինչի համար է մեզ պետք նոր սոլիդ իշխանություն, որ կասեցվի պատերազմի վտանգը, որ կասեցվի Հայաստանի պետական եւ ազգային կազմակերպումը, որ միտեղ խաղաղվի կայունանա կյանքը, սկսվի հետ պատերազմման վերելքը։ Ոնց ենք պատկերացնում դա, ինչ հասարակությամբ, ինչ խաղի կանոններով։ Այս տեքստերը չեն ասում։ Եվ հայ հասարակությունը մոլորված է, ինքը անընդհատ լսում է քաղաքական վոկալ։ Դրա համար է ան կարողությունից ագրեսիա է գնում, շատ վտանգավոր ագրեսիա է գնում։ Այժմ Արցախյան իրադարձություններ։ Արցախի հանրապետության արտաքին գործերի նախարար Սերգեյ Ղազարյանը մայիսի 3-ին ընդունել է Լեմկինի անվան ցեղասպանության կանխարգելման ինստիտուտի համահիմնադիր իրավաբան Իրեն Վիկտորիա Մասիմինոին եւ Արգենտինայի հայ համայնքի ներկայացուցիչներ Լուսիանա Մինասյանին եւ Էդուարդո Կոստանյանին, ինչպես Արմենպրեսին տեղեկացրել են Արցախի հանրապետության արտգործնախարարությունից։ Հանդիպման ընթացքում զրուցակիցները քննարկել են Ադրբեջանի կողմից Արցախի շրջափակման հետևանքով առաջացած հումանիտար ճգնաժամին առնչվող հարցեր։ Արցախի հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանն արձանագրում է 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությամբ Արցախի միջազգային կարգավիճակի թեման փակելու որևէ պայմանավորվածություն չի եղել։ Այս եւ այլ թեմաների է նախագահ Հարությունյանը անդրադարձել Արմենպրեսին տված հարցազրույցում։ Տեսանյութ Արցախի հանրային հեռուստաընկերությունից։ Արմենպրես լրատվական գործակալությանը տված հարցազրույցում Արցախի հանրապետության նախագահն անդրադարձել է Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի ապօրինի արգելափակմանը, Ադրբեջանի նախագահի վերջին ագրեսիվ հայտարարություններին եւ Արցախի ժողովրդին ուղված սպառնալիքներին, ադրբեջանական կողմից հնչող հայտարարություններին, թե Լաչինի միջանցքը բացառապես հումանիտար բեռների տեղափոխման համար է։
Իմ գնահատականն արտացոլված է Արցախի Հանրապետության անվտանգության խորհրդի ապրիլի 23-ի հայտարարության մեջ, որով բացարձակ անընդունելի ենք համարել Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորակազմի պատասխանատվության տիրույթում գտնվող և միջազգայնորեն ճանաչված Լաչինի, Քաշաթաղի միջանցքի արգելափակումը և այնտեղ անցակետի տեղադրումը։ Այդ քայլով Ադրբեջանն Արցախի ժողովրդին վերջնականապես դարձրել է պատանդ իր ձեռքում էթնիկ զտման աճող ռիսկով, իսկ 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության հետագա գործողությունը դրել լուրջ վտանգի տակ։ Դիմել ենք նաև երակողմ հայտարարության կողմերին և հատկապես Ռուսաստանի Դաշնությանը անհապաղ քննարկումներ սկսելու Արցախի շրջափակումը վերացնելու, ադրբեջանական անցակետը հանելու և Արցախի ժողովրդի անվտանգության իրական երաշխիքներ ապահովելու պահանջներով։ Անընդունելի ու ցավալի է, որ Ադրբեջանը ոչ միայն կոպտորեն խախտում է երակողմ հայտարարության դրույթները, այլև չի կատարում ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանի և մարդու իրավունքների եվրոպական դատարանի պարտադիր կատարման ենթակա որոշումները։ Ուստի մեր հիմնավոր ակնկալիքն է միջազգային հանրության բոլոր պատասխանատու դերակատարումը կատարներից պատշաճ շնշում գործադրելու Ադրբեջանի վրա նշված պարտավորությունների անհապաղ և ամբողջական կատարման նպատակով։ Բաքուն Ստեփանակերտին հավակնություններ ներկայացնելու ոչ մի հիմք ու իրավունք չունի, նախագահ Հարությունյանը հիշեցնում է ոչ վաղ անցյալը և ընդգծում. Արցախի Հանրապետության ձևավորման հիմքերը նույնքան ամուր են, որքան տարածաշրջանի հետխորհրդային մյուս պետություններինա։ Պետությունները հրճակվում էին այդ տարածքներում ապրող առանձին տիտղոսակիր ժողովուրդների ինքնորոշման իրավունքի հիման վրա։ Գործնականում նախկին հայկական ԽՍՀ-ն, ԼՂԻՄ-ը և ադրբեջանական ԽՍՀ-ն միաժամանակ հրճակեցին իրենց անկախությունը միջազգային իրավունքին և ԽՍՀՄ-ի օրենսդրությանը համապատասխան։ Ինքնորոշված Լեռնային Ղարաբաղը ոչ մի մասնակցություն չի ունեցել Ադրբեջանի Հանրապետության սահմանադրության ձևավորմանը։ Սակայն նորաստեղծ ադրբեջանական հանրապետությունն անիմն հավակնություններ է ներկայացրել Լեռնային Ղարաբաղի նկատմամբ։ Ընդ որում, քանի որ այսօրվա Ադրբեջանի Հանրապետությունը իրեն հրճակել է 1918-1920 թվականներին գոյություն ունեցած Ադրբեջանի ժողովրդավարական հանրապետության իրավահաջորդը, ապա նրա հավակնությունները առավել քան անհիմն են։ Նախախորդային այդ ժամանակաշրջանում Լեռնային Ղարաբաղը միջազգայնորեն համարվում էր որպես վիճելի տարածք և շատ ավելի լայն սահմաններ ուներ։ Արցախի կարգավիճակն ու ապագան չի կանխորոշվել նաև 2020-ի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությամբ, ընդգծել է նախագահ Արայիկ Հարությունյանը։ Դեռ ավելին, հայտարարության մի շարք կետեր ուղակի, գրեթե բոլոր կետերն էլ անուղակի փաստում են, որ հակամարտությունը կարգավորված չէ։ Ադրբեջանն այդ պարտավորությունները ստանձնել է, այո, ի հատուցումն պատերազմի դադարեցման, իր հազարավոր զինվորների կյանքերի փրկման և այն տարածքների, որոնք իրեն են անցել առանց որևէ կրակոցի։ Արցախի միջազգային կարգավիճակի թեման փակելու որևէ պայմանավորվածություն չի եղել այդ փաստաթղթով։ Ոչ ոք չպետք է մոռանա, որ հակամարտությունը ծագել է Արցախի կարգավիճակի շուրջ վեճի արդյունքում, ինչն էլ ի սկզբանե ճանաչվել է ողջ քաղաքակիրթ աշխարհի կողմից։ Միջազգային մակարդակով այդ կարգավիճակը դեռ որոշված չէ։ Առավել ևս այս իրավիճակում, երբ հակամարտությունը կարգավորված չէ և երբ Ադրբեջանն ամենօրյա ռեժիմով սադրանքների է դիմում և նորանոր սպառնալիքներ ստեղծում Արցախի համար, Արայիկ Հարությունյանն անհիմն ու մանիպուլյատիվ է որակում Պաշտպանության բանակի դեմ Բաքվի տեղեկատվական արշավը։ Պաշտպանության բանակը ստեղծվել է Արցախի հայության ինքնապաշտպանության իրավունքն իրացնելու հիմնավորմամբ, և այդ հիմնավորումն այսօր առավել քան արդիական է մնում։ Հայտարարության մեջ ոչ մի խոսք չկա Արցախի Հանրապետության ապառազմականացման և Հանրապետությունից սեփական զինված ուժերի դուրսբերման մասին։ Մինչդեռ, բացի եռակողմ հայտարարությամբ ստանձնած պարտավորությունների չկատարումից, հենց Ադրբեջանն է շարունակել ագրեսիվ գործողությունները, սկսելով գրաված և հանձնված տարածքների անզուսպ ռազմականացումը, պայմաններ ստեղծելով Արցախի ու Հայաստանի դեմ հետագա նախահարձակ գործողությունների համար։ Արցախն ունի ինքնապաշտպանության իրավունք, իսկ միջազգային հանրությունը՝ պաշտպանելու պարտականություն։ Անկախ Արցախի ժողովրդի ձեռքի տակ եղած միջոցներից և հնարավորություններից, նա պարտավոր է և իրավունք ունի պաշտպանվելու հանուն իր իսկ փրկության։ Միջազգային հանրությունն էլ պետք է որոշի, թե ինչպես կարող է պաշտպանել Արցախի ժողովրդին՝ քաղաքական դիվանագիտական ճանապարհով, թե ինքնապաշտպանության համար անհրաժեշտ միջոցների դրամադրմամբ։ Նախագահն անդրադարձել է նաև Բաքվից հնչող հայտարարություններին, թե նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությամբ միջանցքը նախատեսված է միայն հումանիտար նպատակների համար։ Ճանապարհը տնտեսական նպատակներով կամ սեփական անվտանգության նկատառումներով օգտագործելը ոչ միայն չի արգելվում, այլև միանգամայն ընկալելի է միջազգային ուժային կենտրոնների համար։
Նոյեմբերի 9-ի երակողմ հայտարարության 6-րդ կետում խոսվում է Լաչինի միջանցքի ստեղծման մասին, որն ապահովելու է Լեռնային Ղարաբաղի կապը Հայաստանի հետ եւ որը մնում է Ռուսաստանի Դաշնության Խաղաղապահ Զորակազմի վերահսկողության ներքո։ Հայտնի է, որ նոյեմբերի 9-ի երակողմ հայտարարությունում եւ ավելի ուշ ընդունված մյուս երակողմ փաստաթղթերում որևէ հիշատակում չկա քաղաքացիների մուտքի եւ ելքի սահմանափակումների, ներմուծվող եւ արտահանվող բեռների դասակարգման, ինչպես նաեւ օգտագործվող փոխադրամիջոցների տեսակների մասին։ Ամեն դեպքում, նույնիսկ այդ Արագայում մենք մշտապես պատրաստ ենք եղել լրացուցիչ միջոցներ ձեռնարկել Լաչինի միջանցքով բեռնափոխադրումների թափանցիկության մակարդակի բարձրացման ուղղությամբ։ Այդ շրջանակներում ռուսական կողմին քանիցս առաջարկել ենք տեղադրել համապատասխան տեխնիկական սարքեր իրենց կողմից իրականացվող վերահսկողության բարելավման նպատակով։ Նաև քանիցս հայտարարել ենք միջազգային փաստահավաք առաքելություն ընդունելու պատրաստակամության մասին, սակայն բոլոր այդ նախաձեռնությունները արգելափակվել են հենց Ադրբեջանի կողմից։ Ստեղծված իրավիճակից ելքը Արցախի Հանրապետության նախագահը վճռական ու երկարատև պայքարն է համարում համազգային ողջ կարողությունների համախմբման ու արդյունավետ իրացման միջոցով։ Արցախի ժողովրդի ինքնորոշման բնական ու անառարկելի իրավունքը վերջիվերջո պետք է հաղթանակի, որի ճանապարհին Հայաստանի Հանրապետության և ողջ հայ ժողովրդի աներեր ու անմնացորդ սատարումը պարզապես անհրաժեշտ պայման է, նշել է Արայիկ Հարությունյանը։ Վերջում եղանակի մասին օդի ջերմաստիճանը մայիսի 5-ից 6-ն աստիճանաբար կբարձրանա 8-ից 10 աստիճանով, 7-ից 9 հատկապես ցերեկային ժամերին կնվազի 7-ից 9 աստիճանով։ Մայիսի 5-ին 6-ի գիշերը սպասվում է առանց տեղումների եղանակ, մայիսի 6-ի երեկոյան առանձին շրջաններում 7-ից 9 ժամանակ առ ժամանակ շրջանների զգալի մասում սպասվում է անձրև և ամպրոպ, առանձին վայրերում հնարավոր է կարկուտ։ Այսքանով ավարտում ենք լուրերի այսօրվա թողարկումը, իզեզ ես հաճելի հանգստյան օրեր եմ մաղթում, ցտեսություն։